Այդ թվում դիմախոսության շրջանակներում Երևան է եկել ադրբեջանցի պատգամավոր Թահիր Միրքիշիլին, ով 44 օրյա պատերազմից հետո ասել է, մեր վերում եմ նրա խոսքը. Ղարաբաղում թշնամու մեջքը կոտրվել է, գլուխը ճզմվել, Հայաստանի բանակի կազմի 40% ոչնչացվել է։ Ըստ մոտավոր հաշվարկների, առաջիկա 15-20 տարիների ընթացքում ագրեսոր երկիրը ի վիճակի չի լինելու նորից բանակ կառուցել։ Սա ադրբեջանցի պատգամավորի հնչեցրած բառացի խոսքն է 44-օրյա պատերազմից հետո։ Հիմա Հայաստանի իշխանությունները պետք է ընդունեին, Հայաստանը առհասարակ պետք է թույլ տար նման պատգամավորը, նման հայտարարություններ անող պատգամավորը մուտք գործեր Հայաստան։ Մեզ ուզում է ասեին ոչ ժողովրդավար, ինչ ուզում է ասեին, մենք պետք է թույլ տայինք։ Դա ժողովրդավարության հետ կապ չունի, դա ընդհանրապես քաղաքականության ընկալման հետ պետք է կապ ունենա։ Մենք քաղաքականության մեջ պետք է հույզերով առաջնորդենք միանշանակ։ Կարող ենք չընդունել եւ կարող ենք ընդունել։ Պետք է դիտարկենք որ դեպքում ինչ ենք անելու։ Եթե չենք ընդունում, հիմնավոր ենք, ասենք այս մարդը պերսոնա նոն գրատա է Հայաստանում, որովհետեւ այս մարդը ոտնահարել է մեր ազգային զգացմունքները եւ պատերազմական հանցագործություններ կատարող մարդկանց գովաբանել է։ Իսկ հայերին վիրավորել է, այդ թվում հայատյացություն է քարոզել։ Պերսոնա նոն գրատա ինստիտուտը կիրառելով հայտարարեք, ասենք այս մարդուն մի կանչեք։ Բայց մյուս մարդիկ, ովքեր որ պատվիրակության անդամներ են, քաղաքական հայտարարություններ արել են, այդ թվում հակահայկական հայտարարություններ, նորմալ է, մենք հակաադրբեջանական ենք անում ու լավ ենք անում, որ անենք։ Բոլորին այսպես սահմանը փակել, ասել, եթե Հայաստանը միջոցառում է, ոչ մի ադրբեջանցի չպետք է գա, սա միջազգային հանրության կողմից սխալ կընկալվեր։ Ճիշտ է նրանց թույլ տալ գնալ Եռաբլուր։ Նույնիսկ տեղեկություններ կան, որ նրանք պլանավորում են ինչ որ գախտնի ժամի, ի՞նչ նպատակով, չգիտեմ, եթե նպատակը ասեն հասկանալ, եթե պիտի տանես ցույց տաս, ասես տեսեք ձեր ռազմական հանցագործությունների հետևանքն է սա, ու այս պատճառով ձեզ պիտի դատենք, այդ թվում ձեզ, ովքեր որ օրինակ իբր թե այսպես ասած լեգիտիմացրել եք այդ հանցագործությունները, միգուցե ճիշտ է, որ տանենք ցույց տան, որ վաղը մյուս օրը իմանան ինչի համար ենք իրենց հետախուզում ու դատում։ Բայց եթե պարզապես հարաբերակավ չեն անում։ Հա, բայց եթե պարզապես տանում ենք ցույց ենք տալիս, ասում ենք, տեսեք, մենք խեղճ ենք, մենք նկարեն, տեսանյութան են, հետո գնան Ադրբեջանից բոլորովին այլ հաղորդ։ Միշտ պետք է նպատակը մենք ունենանք։ Գործողություն կատարելիս նպատակը ֆիքսեք, ինչի համար ենք այս գործողությունը կատարում, նոր արեք։ Եվ կախված նպատակից մի արեք կամ արեք այդ գործողությունը։ Դրա համար օրինակ ես շփվել եմ Եվրոնեստի շրջանակներում ադրբեջանցի պատվիրակության հետ եւ դրսում հիմնականում Եվրոպայում, նաև վերջերս նաև Թիֆլիսում միշտ այդ թեման եղել է։ Իրենք մեզ են մեղադրել, մենք իրենց ենք մեղադրել, նորմալ է, այդպես լինելու է, մինչև այս հարցը չլուծվի, իդեպ հայանպաստ պիտի լուծվի։ Տարբերակ չունենք, որ հայանպաստ չլուծվի։ Դրանով պայմանավորել, որ թույլ չտանք, ճիշտ չէ, որովհետև ժամանակին մերոնք էլ գնացին Բաքու, չէ՞, հիշում եք։ Դա չեմ սխալվում, այո, եղել են տարբեր տարիներ, անգամ, հա, այդ թվում Եվրոնեստի շրջանակներում գնացել ենք։ Այսպես պետք չի միջազգային հանրությանը ցույց տանք, թե իբր թե մենք չենք ընդունում ոչ մի ադրբեջանցի, բայց կլինեն անհատներ, ովքեր որ այո, պերսոնա նոն գրատա պետք է հայտարարվեն, որովհետև նրանք մեր ազգային զգացմունքները ոտնահարել են։ Եվ եթե այդ անձը նման հայտարարություններով է հանդես եկել, եթե նա վիրավորել է մեզ, եթե նա ատելություն է քարոզել, ապա նրան պիտի ասենք արգելից, մի հատ գնանք ես կարգի իրավիրի, մեր պետությունը այցելող ամեն մարդ չի կարող այցելել։ Պարոն Սիմոնյան, Հայաստանի Եվրամիության դեսպան պատվիրակության ղեկավար Տիկին Վիկտորինը օրերս մի հարցազրույցում ինչ է ասել։ Վերբերում եմ նրա բառացի խոսքը. Վետինգը, որ սկզբից արվեց սահմանադրական դատարանում, դա process է, որը ժամանակ է պահանջում, ընդ որում լրագրողը նրան հարցնում է իրավապաշտպանների գնահատականների մասին, թե ինչպես են խաղաղ բողոքի ակցիաները ոստիկանական ուժի բռնի գործողություններով խոչընդոտվում, ինչպես են հատուկ հաստատություններում, փակ հաստատություններում խոշտանգումների ենթարկվում մարդիկ եւ այլն, բազմաթիվ դեպքեր է մարդու իրավունքների նաեւ խախտումների թվարկում, նա ասում է վետինգը սկսվել է սահմանադրական դատարանից։ Կներեք, սա ի՞նչ է։ Սա այս հայտարարությանը ինչպես վերաբերվենք։ Վերաբերվել պետք է մեր իշխանությունները արձագանքեն դիմախոսները, ասելու որ եթե այդտեղ կա տար ընկալում, ապա մեր հարգելի դեսպանին կարող են նաև ասել իրենց դիրքորոշումը, որ
Սամանդրական դատանու 6 հիմնարկ տեղի չունեցել, սամանդրական օրենքի խախտում, սամանդրության խախտում, սամանդրական փոփոխություն է տեղի ունեցել, եւ դա չի կարելի որևէ ձեւով 6-5-ի տակ անցկացնել։ Ավելին, այն ինչ որ այսօր Հայաստանում տեղի ունենում, ես էլ իրավական տեսանկյունից դժվարանում եմ դրա 6-5-ի տրամաբանության մեջ տեղավորել, չնայած 6-5000-ի տեսակ դրսևորում ունի, բայց ամեն դեպքում այն ինչ որ հիմա կատարվում է, դա 6-5 չէ դասական իմաստով, եւ միգուցե այն դասական 6-5-ը կիրառելը էլ ավելի վատ հետևանքներ առաջացնել, որտեղ նա էլի բացական կողմերը ուներ։ Դրա համար մեր գործընկերներին դրսի դիվանագիտական գործունեություն իրականացնող գործընկերների հայտարարությունը պիտի ընդունեն գիտություն, պետք չէ թշնամանքով միանգամից դծվել, որովհետև մեր գործընկերներն ամեն դեպքում միգուցե նրանք քիչ ինֆորմացիա ունեն, պետք է տալ շատ ինֆորմացիա։ Կներեք, ինչ ինֆորմացիա Տիկին Վիկտորինին տան սահմանադրական դատարանը, տես հիշում եք ինչ գործողություններ կատարեցին դատարանների շրջափակման ժամանակ, որևէ արձագանք չեղավ միջազգային կառույցների կողմից, միջազգային հանրությունը լուր էր։ Կարեն Անդրեասյանը, արտահայտության նախարար, տեսնում եք ինչ բնորոշումներ է տալիս դատավորների, դատական համակարգի ներկայացուցիչների, հա, մասին, ինչպիսի բառապաշարով, եւ ասում է 1 տարում 6-5-ը հեսա ավարտին կհասնենք, ըստ էության փաստորեն ստացվում է Վիկտորինը, Եվրամիության Հայաստանի դեսպանը, Նիկոլ Փաշինյանը, Անդրեասյանը նույն գծի մեջ են, նույն բանն են տանում, ով պետք է բարձրաձայնի։ Էլի չեմ ուզում անձերին անդրադառնալ։ Չէ, ես երևույթին ուզում եմ գնահատական տանք, սա է ժողովրդավարությունը։ Ախր ժողովրդավարությունը լրի ուրիշ երևույթ է, այս առանձին դրսևորումը լրի։ Դա քաղաքականություն։ Սա քաղաքականություն է, որը կոնկրետ շահեր է սպասարկում։ Չկա քաղաքականություն, որը շահ չսպասարկի, բայց թե ինչպես կարող ենք այդ քաղաքականությունը օգտագործել մեր ազգային ու պետական շահի սպասարկման համար, դա արդեն մեր հմտությունն է, եւ պարտադիր չէ դրանով զբաղվեն միայն իշխանության ներկայացուցիչները, դրանով ես էլ եմ զբաղվելու, դուք էլ եք զբաղվելու, ընդդիմադիր գործիչներն էլ են զբաղվելու, բոլորը պիտի զբաղվեն, դե ազգային շահ, պետական շահ մեկն է, եւ եթե մեր դրսի գործընկերներին, ովքեր որ ոչ օբյեկտիվ հայտարարություններով են օրինակ հանդես գալիս, կարողանանք մենք ճիշտ ինֆորմացիան տանք, ասենք հարգելիներս, նաև այս ինֆորմացիան ունեցեք ձեր բազայում, միգուցե մենք մեր առաքելությունը ճիշտ կատարած կլինենք, բայց էլի եմ կրկնում, անգամ ամենավատ հայտարարության պարագայում մենք հուզական արձագանք չպետք է տանք, մենք պետք է տանք բացառապես դատողականությունից ելնելով պետական շահը սպասարկող արձագանք, հազար մտածենք, մեկ անգամ խոսանք, որովհետև մենք շատ ենք տեսել, որ այս իշխանությունը մինչև մտածելը խոսում է, հետո նոր դրա հետևանքները մենք սկսում ենք հաշվարկել ու կրել, մենք այդ նույն սխալը պետք է թույլ չտանք։ Պարոն Սիմոնյան, տեսեք, եթե ուղղակի ինչ-որ մի եվրոպացի մեկը նման կարծիք արտահայտեր, հարցազրույցում ասեր, տարբեր կարծիքներ կարող են լինել, որևէ խնդիր չկա, բայց տեսեք, դատարանների շրջափակման դեպքում ձայն չանեցին, սահմանադրական դատարանի դատավորների նկատմամբ այդ ամեն ինչի որևէ ձևով չարձագանքեցին այդ հայտարարական գործողություններին, չարձագանքեցին, երբ որ լրատվամիջոցների նկատմամբ, լրագրողների նկատմամբ բռնության նրանց մասնագիտական գործունեությանը խոչընդոտների դեպքեր եղան, աղաղակող փաստեր ներկայացվեցին, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանի խորհրդական Աննա Վարդապետյանը կոնկրետ միջամտում, օրինակ Ռուբեն Հայրապետյանի եւ իր որդու գործով քննիչին հստակ երևում է, ցուցումներ է տալիս, ինչ անել, միջամտում է, դրան էլ չարձագանքեցին, Բախշյանի դեպքով, հա, որ նույնիսկ եւ Արաղ Ազարյանը միջազգային իրավունքի մասնագետ եւ իրավագիտության դոկտոր Արթուր Ղամբարյանը շատ կոշտ հայտարարություններով հանդես եկան, հա, բայց տեսնում ենք իրենք այսպես գորգերը փռել են եւ ասում են ինչ ուզում եք արեք, մեր վերաբերմունքը պետք է լինի ընդհանրապես ասելով, դե դա իրենց քաղաքականությունն է, արդյոք չպետք է իսկապես շատ կոշտ արձագանքել այդ ամենը։ Ես ուզում եմ հետեւյալ միտքը մեր բոլորի մեջ ամրագրվի, որ մենք ժողովրդավարություն, նորմալ իրավական պետություն կառուցելու ենք ոչ այնքան մեր դրսի գործընկերների օգնությամբ, այդ թվում հայտարարություններ կամ այլ միջոցով, այլ մենք մեր մեջ այդ հարցը լուծելով, եւ անընդհատ փորձել դրսի գործընկերներով ներքին հարցեր լուծել չի հաջողվելու, կարող ենք փորձել, բայց վստահեցնում եմ, որ 10 տարի էլ անցնի, 20 տարի էլ անցնի, մենք նախ դժգոհելու ենք մեր դրսի գործընկերների վարքագծից, ինչ իշխանություն է լինի, ինչ ընդդիմություն է լինի, եւ երկրորդը արդյունքի չենք հասնում։
Մենք իրավական պետություն բացառապես կարող ենք կառուցել մեր ներքին ռեսուրսների ճիշտ օգտագործմամբ, ժողովրդավարություն կարող ենք կառուցել էլի ներքին ռեսուրսների ճիշտ օգտագործմամբ, իսկ մեր արտաքին գործընկերները կարող են թող օգնեն, խնդիր չկա, բայց թե ինչպես են արտահայտվում այս կամ այն հարցի վերաբերյալ, դա պիտի ընդունենք իգիտություն։ Մենք դա օրինակ ես ծվիններով չեմ ընդունում, մեր ոչ մի դրսի գործընկերոջ հայտարարությունը կախված ժողովրդավարության հետ, որտեղ անգամ նրանց իրավազորության մեջ չէ։ Այսինքն նրանք այսպես մոնիթորինգ չեն իրականացնում Հայաստանում ժողովրդավարության կամ այլ հարցերով, որ մի հատ էլ մենք անպայման սպասենք այդ արձագանքի։ Սա մեր մոտ դարերով մշակված, դարերով ներդրված խնդիր է, անթա դրսից արձագանք ենք ուզում լսել, տեսնել մեր ներքին գործընթացները։ Մենք ընդհանրեն ուզում ենք, որպեսզի հիմա երկակին ստանդարտներ չկիրառվեն։ Եվ չլինի, որ ասի, գիտեք ինչ, Եվրամիությունը այսպիսի ծրագրեր է անում, այսքան փող ենք տալիս, այս ծրագրին, ընդ որում գիտենք այդ ծրագրերն էլ ինչպես են արվում, ինչ շահեր ու խնդիրներ են դրվում, նպատակներ են դրվում դրանց տակ։ Փող ենք տալիս, ուրեմն ինչ կուզենք կանենք, դա չի։ Եվ ի վերջո վարկաբեկվում է բուն գաղափարը ժողովրդավարության։ Դա սխալ է, երկակին ստանդարտները միանշանակ սխալ է, եւ դա չի խոսում իօքուտ այն կառույցի, ով որ այդ երկակի ստանդարտները կիրառում է։ Բայց մենք պետք է հիշենք, որ աշխարհում վերջին 5000 տարին արձանագրված պետականության պատմության մեջ միշտ եղել է երկակի ստանդարտներ ու միշտ լինելու է։ Ուժեղ ես, կարողանաս քո ռեսուրսները ճիշտ բաշխել եւ օգտագործել, այդ ստանդարտները կօգտագործես իշխան քեզ։ Թույլ ես քեզ կօգտագործեն իրենց շահերը սպասարկելու համար։